Ֆիլմաշարը նվիրվում է Հայաստանի անկախության 10-ամյակին։ Հայաստանը երկրի գիրքն է, որով սովորել են առաջին մարդիկ։ Օսիպ Մանդելշտամ։ Ամեն մի ժողովուրդ, սիրելով իր հայրենիքը, տրամաբանորեն իր երկիրը պետք է համարի առաջարկության կենտրոն, դրախտաշխար, սակայն մենք հանդիպում ենք մի շատ ուշագրավ երևույթի։ Հին առաջաեվրասիական մի շարք ժողովուրդների հիշատակարաններում դրախտաշխար և առաջարկության երկիրը հիշատակում ոչ թե իրենց հայրենիքը, այլ մի տարածք, որ գիտության մեջ հայտնի է հայկական լեռնաշխարհ անունով։ Հայաստան, երկիր դրախտավայր, դու մարդկայնու ցեղից օրրան, դու եւ բնիկ իմ Հայաստանը, հա, եթե հիշում ենք Կոմիտասի հայտնի երգը Հայաստանի մասին, որտեղ խոսվում է, որ Հայաստանը մարդկային ցեղի բնորանն է։ Փորձենք տեսնել, որտեղից է գալիս այս տվյալները եւ իրոք հիմքեր կան, թե դարձյալ հայությունը իր հպարտությամբ փորձում է իրեն առաջ մղել։ Հայկական լեռնաշխարհը եղել է այն վայրը, որտեղ աստվածները ժողովում էին, քննարկում տիեզերքի համար շատ կարևոր հարցեր, մարդկության ամենակարևոր խնդիրները։ Աստվածները այստեղ էին կազմակերպում իրենց խրախճանքները եւ հանդիպումները միմյանց հետ, այսինքն հայկական լեռնաշխարհը աստվածանիստ արարչագործական կենտրոն է եղել։ Իսկ ինչու հենց հայկական լեռնաշխարհը։ Դժվար է պատկերացնել աշխարհում մի ժողովուրդ, որ ունեցած չլինի տիեզերաստեղծման, աշխարհաստեղծման իր ավանդած զրույցները։ Հնավանդ այդ զրույցներում կարևորագույն վայր է հանդես գալիս այն վայրը, այն տարածքը, որտեղ կործանվում է քաոսը և ստեղծվում է նոր տիեզերակարգը։ Այդ վայրում վեր է խոյանում տիեզերական լեռը կամ վերջինիս կերպավորումներ հանդիսացող կենաց ծառը կամ իմաստության ծառը, և այդ ծառը կամ տիեզերական լեռը կոչված են պահպանելու տիեզերակարգը։ Եթե այն խախտվի, ապա կկործանվի տիեզերակարգը և կվերականգնվի նախասկզբնական քաոսը։ Ուստի պատահական չի, որ տիեզերաստեղծման այդ վայրը, որ տարբեր զրույցներում հանդես է գալիս իբրև աշխարհի կենտրոն, աշխարհի առանցք, երկրի պորտ և այլ անվանումներով, համարվում է առավելագույնս սրբազան մի վայր։ Ինչու ենք մենք հայերս ներքին զգացումով ապրում, որ հատկապես հայկական լեռնաշխարհն է եղել արարչագործության կենտրոնը։ Գուցե ցանկացած ցեղ, ազգ, ժողովուրդ ունի այդ զգացողությունը, թերևս դա չի բացառվում, որ աշխարհի մյուս ժողովուրդներին էլ է թվում, որ տիեզերքի կենտրոնը իրենք են։ Սակայն գրավոր աղբյուրները, սկսած հնագույն սեպագիր արձանագրություններից, հին արևելյան այնպիսի գրավոր տեղեկությունների, ինչպես շումերական, ակադական արձանագրություններն են, այս բոլորը բերում են այն համոզման գիտնականներին, որ իրոք աշխարհ ստեղծման և արարչագործության կենտրոնը եղել է հատկապես հայկական բարձրավանդակը։ Աստվածաշնչյան հայտնի պատմությունը միակը չի իր տեսակի մեջ, և նման սյուժե մենք գտնում ենք հին առաջավորասիական մի շարք բնագրերում։ Թվենք դրանցից մի քանիսը։ Հին առաջավորասիական տեղեկությունների առաջի խմբում հայկական լեռնաշխարհը հանդես է գալիս որպես աստվածների բնակավայր, աստվածների տարածք, աստվածային տարածք նաև, որտեղ հետագայում պետք է աստվածները արարեն մարդուն։ Նման պատկերացումներ մենք գտնում ենք հին առաջավորասիական բազմաթիվ և բազմաբնույթ սյուժեներում։ Մասնավորապես այդպիսի տեղեկություններ են պահպանվել հին միջագետքյան Գիլգամեշ էպոսում, որտեղ հայկական լեռնաշխարհը համարվում է աստվածների կաճառ, աստվածների հավաքատեղի։ Բացի Գիլգամեշ էպոսից մենք արձանագրված ունենք Քրիստոսից առաջ 14-ից 13-րդ դարերում հյուսիս սիրիական ուգարիթյան սեպագիր արձանագրություններում նույնպիսի տեղեկություն, ըստ որի հայկական լեռնաշխարհը համարվում է մեծ աստծո, գերագույն աստծո կացարանը, որտեղ հավաքվում էին մյուս աստվածները ժողովի, նաև խնջույքների։
Այդ մասին վկայություններ կան նաև հայ մատենագրության մեջ։ Օրինակ Փավստոս Բուզանդը, անդրադառնալով Բարձր Հայքի լեռներին, ասում է, որ այդ լեռներից մեկի վրա, որը բարձր էր եւ աստվածների լեռներ, կոչվում էր այդ երկիրը Աթոռ Նահատա, այսինքն այդ լեռան վրա ինքը Անահիտ աստվածուհին իր աթոռով նստում էր։ Առհասարակ Բարձր Հայքը եղել է պաշտամունքային շատ կարևոր կենտրոն պատմական Հայաստանում։ Համարյա բոլոր աստվածները, առավելապես Գերագույն աստվածները, որպիսիք էին Անահիտ, Արամաստ, Արեք Միհր, Վահագն, Տիր, Նանե, Աստղիկ, այս բոլոր աստվածները տաճարներ եւ մեհյաններ են ունեցել Բարձր Հայքում։ Իսկ եթե տաճար կամ մեհյան չեն ունեցել, անպայման ունեցել են որևէ սրբատեղի։ Շումերական վիպասներից մեկը չափազանց հետաքրքիր է, որ մանրամասներով պատմում է մարդու արարումը։ Դա պայմանականորեն Էնկի եւ Նինմախ անունը կրող վիպասքն է, որտեղ ներկայացում է ամենասկզբնական ժամանակները, երբ գոյություն ունեին միայն աստվածները, մեծ եւ փոքր աստվածների դասերը, եւ փոքր աստվածները ծառայություն էին մատուցում մեծ աստվածներին, աշխատում էին նրանց համար։ Եվ փոքր աստվածները դժգոհելով ըմբոստացան մեծ աստվածների դեմ, պահանջելով, որպեսզի ստեղծվի նոր ինչ-որ մի տեսակ, որը ծառայի նրանց, չէ՞ որ իրենք եւս աստվածներ էին։ Եվ այդ ժամանակ 7 մեծ աստվածներից իմաստնագույնը, Հայա աստվածը, Մայր աստվածու հետ միասին արարեց մարդուն։ Չափազանց հետաքրքիր է այն, որ արարչագործությունը կատարվում է կավից, աստծո պատկերով եւ նմանությամբ։ Այս պատմությունը ուղղակիորեն բառացի հետագայում կրկնվում է Աստվածաշնչում 5 տակարանում, ընդ որում 5 տակարանի գրառումը կատարվել է շումերական այս բնագրերի գրի առնվելուց ավելի քան 1000 տարի հետո։ 7-րդ դարի Տոմարագետ Անանյա Շիրակացին Բարձր Հայքը բնութագրում է որպես աշխարհի գագաթ։ Նույն Անանյա Շիրակացին է, որ նկարագրում է, թե ինչպես հայերի նախնի Վահագնը ձմեռվա խիստ ցրտաշունչ պահին իր ազգի համար հարդ է գողանում եւ հարդը թափում է եւ որից առաջանում է հարդագողի ճամփան եւ այդ հարդով բերում տակացնում է իր ժողովրդին։ Սա բացի դիցա առասպելաբանական մի գեղեցիկ երևույթ լինելուց նաև մի հետաքրքիր դարձյալ արարչագործության հետ կապված պահ է պարունակում։ Ինչ է նշանակում հայերի նախնի Վահագնը իր ժողովրդին փրկում է։ Սա նշանակում է, որ աստվածները ոչ միայն ստեղծեցին հայոց ցեղը, այլև այդ ցեղին տեր կանգնեցին։ 20-րդ դարասկզբի եվրոպացի աստղագետները գրել են, որ կենթանակերպի նշանները, զոդյակի նշանները կարող էին ձևավորվել միայն մի այնպիսի երկրում, որը գտնվում էր հենց այն բնատարածքում, որը համապատասխանում է մեր հայկական բարձրավանդակին։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ աստվածները հայկական բարձրավանդակի ցեղին տվեցին նաև տիեզերքի մասին մեծ գիտելիքներ։ Հատկանշական է, որ հին առաջավորասիական մեկ այլ սկզբնաղբյուր քանանական միասքի խեթական տարբերակում ուղղակի նշվում է աստվածների վայրի տեղը, աստվածների ժողովի հավաքատեղին։ Դա Արևմտյան Եփրատի, որը բնագրերում հանդես է գալի Մալա անունով, Արևմտյան Եփրատի ակունքն է։ Հետաքրքիր է, Արևմտյան Եփրատը սկիզբ է առնում հենց Բարձր Հայքից, որը հայկական սկզբնաղբյուրներում եւս դրախտաշխարն է։ Աշխարհացույցում Բարձր Հայքի մասին նշվում է, որ ինչպես վկայում է իր իսկ անունը, այն բարձր է ոչ միայն մեծ հայքի բոլոր տարածներից, այլև ամբողջ աշխարից, եւ դրա համար էլ Բարձր Հայքը կոչվում է աշխարհի գագաթ։ Եվ աստվածաշնչյան, եւ ընդհանրապես հին աշխարհի բազմաթիվ պատկերացումներում մենք տեսնում ենք, որ մարդը օժտվում է բանականությամբ, սակայն զրկվում է անմահությունից եւ դրանով իսկ միջանկյալ դիրք գրավելով աստվածայինի եւ կենթանականի միջեւ։ Սակայն դրանով մարդը երբեք չդադարեց հավիտենական կյանքը որոնելուց, եւ անմահության որոնման սյուժեն դառնում է մարդկության պատմության մշտական ուղեկիցը։ Հին Արևելքում անմահություն որոնող հիմնական հերոսը Գիլգամեշն է, հանրահայտ հերոսը, որի մասին մեզ հասել են հին արևելյան բազմաթիվ լեզուներով վիպասքներ, պատումներ, էպոսներ գրի առնված, եւ նրանցում Գիլգամեշը, փաստորեն,
իր անմահության որոնման նպատակակետ է դարձնում հայկական լեռնաշխարը։ Լեզվաբանության մեջ կա մի այսպիսի հասկացություն, նոստրատիկ հայրենիք, ինչ է սա նշանակում։ Սա այն հայրենիքն է, որտեղ բոլոր ազգերը և ցեղերը ապրել են մինչև լեզվախմբերի բաժանվելը։ Նոստրատիկ լեզվաբանության այնպիսի խոշոր դեմքեր, ինչպիսիք են Արչիբալդ Սեյսը և Ալան Բոմհարդը, տեղորոշում են նոստրատիկ նախահայրենիքը հայկական լեռնաշխարի բնատարածքում և հարակից շրջաններում։ Այս միտքը զարգացրել են հայ, շատ հայագետներ, որոնք փաստորեն նոստրատիկ հայրենիքը տեղորոշում են Վանալճի արևմտյանափին և առհասարակ Վանալճի շրջակայքում, Սասուն, Մուշ Սասուն տարածքը ներառյալ։ Գիլգամեշի մասին Վիպասքի խեթական տարբերակում Գիլգամեշը ճանապարհում է անմահների երկիր Եփրատի հունին հետևելով, բարձանալով դեպի հյուսիս։ Հետաքրքիր է, որ ակադական տարբերակում կամ բաբելոնյան տարբերակում արդեն, որը զարգացավ էպոսի աստիճան, Գիլգամեշը անցնում է այն Մաշու կամ Մասու լեռները, որոնք ըստ միջագետքյան աշխարհընկալումների պահպանում էին տիեզերակարգը, նրանց ակունքները հասնում էր սպանդարամետին անդրաշխարհին, իսկ նրանց գագաթները երկնքին էր հասնում և նրանք պահպանում էին արեգակը։ Գիլգամեշը անցնում է Մաշու լեռները, Մասյուս կամ Մասյոն լեռներն են հայկական լեռնաշխարհի հարավը եզերով, ապա անցնում է Խավար Մութ աշխարհով և որից հետո հասնում է անմահության ծաղկի երկիրը։ Ձեռք է բերում անմահության ծաղիկը, սակայն վերադարձին նրանից անմահության ծաղիկը գողանում է օձը։ Հետաքրքիր է, որ ինչպես Աստվածաշնչում, այստեղ ևս օձը դառնում է մարդկության մահկանացու դառնալու պատճառը։ Անմահության որոնման սյուժեն այնքան տարածված էր ամբողջ Հին Արևելքում, որ հետագայում այդ սյուժեի մեջ պարզապես տեղի ունեցավ գլխավոր հերոսի փոփոխություն և հելենիստական դարաշրջանում Գիլգամեշին գալիս է փոխարինելու Ալեքսանդր Մակեդոնացին։ Եվ Ալեքսանդր Մակեդոնացին, որ իրականության մեջ երբևէ ոտք չի դրել Հայաստան, հունական վեպում, որը գրի է առնվել Քրիստոսից առաջ 240 թվականին արդեն, ինչպես նաև ասորական կամ սիրիական տարբերակում Ալեքսանդրի վեպին, Ալեքսանդր Մակեդոնացին անմահության հասնելու համար բռնում է ճանապարհը դեպի հայոց երկիր, որտեղ ակունքներն են Եփրատի և Տիգրիսի։ Ուշադրություն դարձրեք, Գիլգամեշը բռնում է ճանապարհը դեպի Արատտա, Ալեքսանդր Մակեդոնացին ճանապարհվում է դեպի հայոց աշխարհ, Գիլգամեշը գնում է Եփրատի հոսանքնի վեր, Մակեդոնացին շարժվում է դեպի ակունքները Եփրատի և Տիգրիսի, Գիլգամեշը անցնում է Մասու լեռները, Մակեդոնացին անցնում է Մասիս լեռնաշղթան, ոչ թե Մասիս լեռները, այլ Մասիս լեռնաշղթան, դրանից հյուսիս շարժվելով երկու հերոսն էլ անցնում են Սև Մութ աշխարհով, ապա երկու հերոսն էլ հասնում են անմահության ծաղկին։ Այսպիսով թե սյուժետային մանրամասների և թե աշխարհագրական տեղայնացումների քննությունը ցույց է տալիս, որ Հին աշխարհում գոյություն է ունեցել անմահության որոնման մասին մի մեծ սյուժե, որը շարունակել է գոյություն ունենալ հելենիստական աշխարհում և այդ սյուժեի մեջ կենտրոնական դեր է խաղացել հայկական լեռնաշխարհը որպես անմահության պահպանող երկիր։ Ուստի և Հին Արևելքի գլխավոր հերոս Գիլգամեշը և հելենիստական աշխարհի գլխավոր հերոսը Ալեքսանդր Մակեդոնացին ուղևորվում են դեպի հայկական լեռնաշխարհ և այս պատկերացումների համաձայն անմահություն տենչացող յուրաքանչյուր հերոս պետք է բռներ ճանապարհը դեպի հայոց աշխարհ։ Միջագետքյան հնագույն բնագրերի և Աստվածաշնչի գաղափարասյուժետային առնչակցությունը ակնհայտ է նաև նախասկզբնական իմաստության թեմատիկայում։ Ինչպես Աստվածաշնչյան Եդեմի պատմության մեջ բարու և չարի իմաստության ծառը գտնվում էր հայկական լեռնաշխարհում Եդեմի կենտրոնում, այնպես էլ իմաստությունը հին միջագետքյան աշխարհընկալումներում կապվում է հայկական լեռնաշխարհի հետ։ Հենց այն, որ իմաստնագույնը Աստվածներից Հայա Աստվածը պաշտվում էր և նրա պաշտամունքը կապվում էր հայկական լեռնաշխարհի հետ, և նա մեր անվանադիր Աստվածությունն է, իսկ նրա որդին Հայկ Նահապետը մեր անվանադիր նախնին, արդեն իսկ դրա խոսուն վկայությունն է։ Բացի դրանից կան մի շարք ուրիշ հետաքրքիր տեղեկություններ։ Հայա Աստվածը մարդկանց լուսավորելու համար, իմաստությամբ օժտելու համար իր տարածքում
տեղավորեց 7 իմաստունների, որոնք պիտի սովորեցնեին մարդկությանը գիտելիքներ։ Բացի այդ, այն տարածքը Հարալի կամ Արալի երկիրը, որտեղ Հայա Աստծո կողմից, կավից, Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծվեց մարդը, այդ տարածքը դարձավ քաղաքակրթության իմպուլսներ հաղորդող մի շրջան, եւ այդ մասին վկայում են հենց շումերական աղբյուրները, դա քաղաքակրթության բնորանն է։ Բացի այդ, շումերական բնագրերից մեկը բառացիորեն նշում է հետեւյալը. Իմաստությունն ու արվեստը ցած բերվեց Արատտայից։ Հայ ածուին էին տրված այն գիտելիքները, որպիսիք էին արեգակնային օրացույցը և առհասարակ ժամանակի հաշվարկումը, հացահատիկների մշակությունը, Հայաստանը ծորենի հայրենիքները։